Պարոն Սահակյանց, այսօր ընդդիմության ներկայացուցիչները հայտարարեցին, որ այսօրվա համար հետաձգվում է հանրավակը, դուք նաև նախաձեռնությամբ հանդես եկաք հայտարարելով, որ այսօր ևս գալու եք այստեղ, ասեք, ի՞նչն էր ձեր այդ կոչի նաև դրդապատճառը։ Առաջի կանչսա, ես չեմ կարա տանամ ստեմ, ես այս օրերին հնարավոր չի ուղղակի տանը գտնվել, ես գալիս եմ ստեղ, նախ ցույց տալու, որ պայքարը չի լինում, դատարները այդ պայքարի, հանգստյան օրեր եւ այլն, ես չեմ հասկանում նման բան։ Կարող է կա ստրատեգիա, որից ես տեղյակ չեմ, բայց ամեն դեպքում իմ գլխի մեջ չի տեղավորվում, ոնց կարելի է պայքարել ինչ որ օրեր չպայքարել, եթե կատարում է այն, ինչ որ կատարում է։ Հապա դրա համար ցույց տալու համար, որ կապ չունի, կան այսօր սպիկերներ, թե չկան, բեմը հավաքվել է, թե չի հավաքվել, կարող է օբյեկտիվ պատճառներով հետաձգվես, բայց ամեն դեպքում ես ինքս անձամբ համարում եմ, որ այստեղ պետք է միշտ լինի մարդ, որ իշխանությունը հանկարծ մեկ վարկյան էլ չմտածի, որ կան այս երկրում բոլորը հանձնված վիճակում, թող հանկարծ իշխանությունը չմտածի, որ պայքարող հասարակություն գոյություն չունի։ Այդ հանդերձ հանրության քայլերը, որոնք պետք է լինեն, միայն հանրահավաք իրականացնելով ըստ երևույթին նպատակ։ Դա ստրատեգիական հարցեր եք տալի, որից ես բնականաբար տեղյակ չեմ, եթե կա գոյություն ունի ինչ-որ ծրագիր կամ ճանապարհային քարտեզ, ապա մենք պատրաստ ենք գնալ այն ճանապարհը, որը մեզ ցուցադրել։ Քանի որ դեռևս չկա որևէ կոնկրետ ծրագիր, բնականաբար պետք է ինչ-որ մեր ուղակի գալով այստեղ, ինչ-որ ցույց տալու, որ պայքարը չի կարելի դադարեցնել։ Հայաստանի իշխանությունների գործելավոճը վերջին մի քանի օրերի ընթացքում, երբ որ Ստեփանակերտը ռմբակոծում էր թշնամական ուժերի կողմից, այն մասով, որ Հայաստանի իշխանությունները ասում էին, մեր արցախահայությանը այստեղ տեղափոխել կարող են, սակայն դա կարող է դիտվել որպես արցախահայաթափելու քայլ, առհասարակ։ Մենք փորձում ենք ինչ-որ լոգիկա, ինչ-որ մարդկայնություն գտնել այն մարդկանց հետ, որոնք որ անցել են բոլոր կարմիր գծերը, մարդիկ, ովքեր դժվար է, դեղ-դեղ շատ դժվար է այդ մարդկանց մարդ համարել, այնպիսի սամաններ են անցել, որ այլևս որևէ բան ասելու նույնիսկ իրավունք չունեն, ուր մնաց, որ մենք դրանց հավատանք, խախտվել են և տապալվել է ամեն ինչ, ինչ որ իրանց ձեռքը կպել է, ամեն ինչ տապալվել է։ Մենք այսօր գտնում ենք այնպիսի վիճակում, որ իրականում մտածում ենք մենք արդյոք առավոտյան կարթնանանք, թե ոչ։ Այդ իրավիճակ են բերել հասցրել, դրա համար իրանց մանգալ, իրանց գործողությունների մեջ որևէ հայաննպաստ կայել եւ այլն, ուղղակի անիմաստ է։ Նրանք հիմա կատարածում են, ես ինչպես հաճախ ասում եմ, դա տրիադա է, Փաշինյան, Ալիև ու Էրդողան, դա տրիադա է, նրանք գործում են այդ ֆորմատով, դրա համար ակնկալել որ որևէ ինչ-որ մի բան կանեն, որը որ ի նպաստ հայերի կլինի, ես կասկածում եմ, հեն ֆրազան, որ Արցախի հարցը պետք է ընդունել լինի Ադրբեջանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար եւ Հայաստանի ժողովրդի համար, ես հիմա ուզում եմ հասկանամ, որն է այդ իրանց ասածներից այսօր ընդունելի Արցախցու համար ու որն է ընդունելի Հայաստանցու համար, ուղղակի մի հատ գոնե մատնանշեն այդ մի փաստը, որը որ ընդունելի է բոլորիս համար։ Եվ վերջին հարցս, ըստ ձեզ մտավորականությունը այս ընթացքում որքան է։ Այս հարցին, որտեվ ես ինձ մտավորական չեմ համարում, ես քաղաքացի եմ ուղղակի։ Եթե ունեն խիղճ, մնացել է խիղճ, խիզախություն դուրս գալ եւ կանգնել այն մարդկանց կողքին, ովքեր զրկվել են այսօր իրենց տներից, ընտանիքներից եւ երկրից, ապա թող գան ուղղակի փողոց, թող գլուխները կախ կան կանգնեն ու ցույց տան, որ իրենք գոնե ապագայում տեղ կունենան այս հասարակության մեջ։